Ողջույն բոլորին, այսօր մենք ուսումնասիրենք ուղղանկյուն եռանկյունը։ Ուղղանկյուն եռանկյան հետ ամեն ինչ հեշտ է։ Ուղղանկյուն եռանկյան վրա պատկերենք 1 և 2 անկյունները։ Անկյուն 1 պլյուս անկյուն 2-ը հավասար է 90 աստիճան։ Իսկ դու գիտես, որ ներքնաձիգին տարված միջնագիծը հավասար է ներքնաձիգի կեսին, թե C-ն հավասար է թե A-ին հավասար է թե B-ին։ Պետք է նաև իմանալ ուղղանկյուն եռանկյան 30 աստիճանի դիմացի էջը հավասար է ներքնաձիգի կեսին, այսինքն C-ն հավասար է PA երկրորդ։ Գոյություն ունի նաև դրա հակադարձ թեորեմը։ Եթե ուղղանկյուն եռանկյան էջը հավասար է ներքնաձիգի կեսին, ապա եռանկյան էջի դիմացի անկյունը 30 աստիճան է։ Իսկ ինչպես իմանանք, որ այդ եռանկյունները հավասար են։ Առաջինը հավասար են ըստ երկու էջերի, այսինքն առաջին եռանկյան երկու էջերը համապատասխանաբար հավասար են մյուս եռանկյան երկու էջերի, հաջորդը ըստ ներքնաձիգի ու էջի։ Եթե առաջին եռանկյան էջն ու ներքնաձիգը համապատասխանաբար հավասար է մյուսի ներքնաձիգին և էջին, ապա այդ եռանկյունները հավասար են։ Մյուսը ըստ էջի և դրան առընթեր սուրանկյան։ Եթե առաջին եռանկյան էջը և դրա առընթեր սուրանկյունը համապատասխանաբար հավասար են մյուս եռանկյան էջին ու դրան առընթեր սուրանկյանը, ապա եռանկյունները հավասար են ըստ ներքնաձիգի և սուրանկյան։ Եթե այդ առաջին եռանկյան ներքնաձիգը և սուրանկյունը համապատասխանաբար հավասար են մյուսի ներքնաձիգին և սուրանկյանը, ապա այդ եռանկյունները հավասար են ըստ էջի և դրա դիմացի անկյան։ Եթե առաջին եռանկյան էջը և դրա դիմացի անկյունը համապատասխանաբար հավասար է մյուսի էջին և դրա դիմացի անկյանը, ապա եռանկյունները հավասար են։ Ահա և վերջ, ավարտվեց ուղղանկյուն եռանկյան պատմությունը։ Ցտեսություն։